Ողջ ու սիրելի հայրենակիցներ, սիրելի Facebook-յան ընկերներ, ողջունում եմ բոլոր հայ ազգին, ուզում եմ խոսեմ այն մարդկանց մասին, այն լրտեսների մասին, ովքեր որ աշխատել են գաղտնի գործակալությամբ, ծախելով հայոց բանակը ամբողջ հայ ազգին, այսօր ձերբակալվել են այն թալանչիները, այն գաղտնի գործակալ ամբողջ հայ ազգի թշնամիները. Ողջունում եմ մեր բոլոր ԱԾ-ի ղեկավարներին, մեր բոլոր իրավապահ մարմիններին, կատարելով լավ աշխատանք, բացահայտել են այն լրտեսներին, ծախված ագենտներին, որ ծախելով հայոց բանակը, պատերազմը, 5000 հոգու տալով Թուրքին, կերան 5000 զինվորի գլող, ուրեմն փալաստինն էլ, որ հելել են հիմա, դատարաների դուռը ցույց են անում, դատավորները դատում են ապօրինի անօրինական, ուրեմն լսեք այ փալասանքներ, եսի վերաբերվում այն ընդդիմության ուժերին, այն դեպուտատներին, ովքեր որ բողոքի ակցիա են կատարում դատարաների առաջ, դետես որ բողոքի ակցիա եք կատարում, գնացեք կատարեք բողոքի ակցիան ձեր, այն լրտեսների հայատները կանգնեք, բողոքի ակցիա արեք, պահանջեք այն լրտեսների, որ ծախեցին հայոց բանակի զինվորներին զենք ու զրա ամեն ինչը, դրանց դեմ պայքարեք, խի բողոքի ակցիա չեք անում, որովհետև ձեր մարդիկ են, ձեր ծախված թալանչի մաֆիոզներն են, որ ծախելով ամբողջ հայ ազգին, ամբողջ բանակին, ընդդիմություն եք խաղում, կապիկություն եք անում, ես չեմ հասկանում, բան ու գործ չունեք, ես ձեզ ասեմ, իմացեք, բոլորը դատվելու եք, այո, հրա հանգատապե պարոն վարչապետը ու շատ էլ ճիշտ արե, ու շատ քիչ ա տվե, պետք ա շատ տար ուժեղացրեք բոլոր կառույցները պարոն վարչապետ, պետք ա այո դատվեն այն դատավորները, ովքեր որ այսենց ծախելով թալանեցին մեր երկիրը, սրանց նմանները, որ ծախելով բանակի եղածը, զենք ու զինամտերքը, տվյալներ տալով թուրքերին, պատերազմը տանուլ տվեցինք, հենց սրանց մատը խառնա ամեն ինչի մեջ, այո, դրանք թուրք են, այդ ընդդիմադիրները, որ հավաքվել են ազգային ժողովում, մտածում են, որ իրանք ամենաանկարողն են, ինչ ուզենան պիտի անեն, հայ ազգի ներսում գլոխներդ պատերին եք տվե, խետերդ գլոխներդ հավաքեք, կոչեմ անում բոլոր իրավապահ մարմիններին, ԱԾ-ի ղեկավարներին, կալանավորեք, տարեք այդ բոլոր փալասանքներին, չվախցնեք ոչ մեկին, պարոն վարչապետի թիգունքին կանգնացենք ազգովի բոլորս, ոչ մեկս էլ ոչ մեկից չենք վախենում, այդ թալանչի շներ, պետք ա դու վախուց դատված լինեք, որ իմանայիք ինչ կա, հիմա մարդ եք դառը, դատարաների դռները բողոքի ակցիա եք անում, այո պետք ա դատվեն այն դատավորները, ովքեր որ տարիներ շարունակ անմեղ մարդկանց դատել են, գումարները դրել են ջեբերը, հարստացել եք, պետք ա հիմա էլ փտեք բանտում, այդ վայելեք է ձեր հարստությունը չորս պատի մեջ, խելտերդ գլոխներդ հավաքեք, չփորձեք հայ ազգին վախ ծնեք,
չփորձեք պարոն Վարչապետին վախցնելով մտածեք դուք ինչ ուզենաք այս երկրի մեջ կարանալու եք անեք։ Դատվելու եք բոլորդ այս լրտեսների նման 19 հատ լրտես կա ու ես վստահ եմ որ այս շների այս ընդդիմատիվ կլանների մարդկանց մարդիկն են բոլորի մատերը խառն են այս ամեն ինչի մեջ այս մարդասպան ընդդիմատիները որ հավաքվել են ազգային ժողով այն թափթփուկ փալասանքները վանեցյանի նման դիշով կեքը պատասխան եք տալու բոլոր որդեկորույս մայրերի առաջ պատասխան եք տալու այդ 19 հոգի լրտեզին ազգովի վառելու ենք։ Պարոն վարչապետ, դրանց կալան չի հասնում, ափսոսային գումարը, որ ամեն մի կալանավորի համար այդ շների, դավաճանների պետք է տանեն բերդ, դրանց հացել պետք չտան, դրանց ոչ թե բերդ եք տանելու, դրանց ազգի առաջ դատապարտելու եք մանվան վճիռով, որովհետև ծախելով 5000 զինվորի գլող, չմտածելով պետության մասին պետական դավաճաներին պետք է գնդակը հարեն ազգի առաջ։ Այո, իրավունք ունես օրենքանի, որ նման տիպի հանցագործ մարդասպաններին պետք է գնդակը հարեն, որ խելքները գլոխները գա։ Դավիշին վերջ տվեք, պարոն վարչապետ, հրանք տվեք բոլոր կառույցներին, այն դատավորներին, խելքները գլոխները հավաքեն, ովքեր որ չեն հավաքում, պետք է հենց ԱԾ-ի բոլոր ղեկավարները տապալելով գետին պատերին քաշտալով տանեն բերդի դուռը, որ իմանան ինչ կա, տանելու են բոլորիդ ճաղերի հետև, որ իմանաք ծախվել է գումարը, որ ծախվում եք, բռնում ենք այս դռից, այն դռից դուս եք տանում, խելքներդ գլոխներդ հավաքեք, ազգովի տներդ կվառենք։ Այդ ձեզ չի հետաքրքրում, ազգի ներսում ինչքան դավաճաներ կա, բայց դավաճաներին դատեք, թե երկու դատավոր ենք դատել, սրտների ցավը մնաց է, երկու չենք դատելու, բոլորդ էլ կդատվեք, ովքել որ օրինապաշտ, օրինական դատավոր չի, օրենքով չի դատում, դատում են նենց ոնց որ իրանք են ուզում, միաց ցանկությամբ։ Այո, մենք սահմանադրությունը կփոխենք, դատվելը կտենաք ո՞րն է լինելու։ Ժողովուրդ, դուք խով եղեք, ուշադիր եղեք, զգուշ եղեք այս շներից, այս թալանչիները ամեն ինչի պատրաստ են։ Պարոն վարչապետ, դու չմտածես, որ ժողովուրդը քո թիկունքին կանգնած չի, այո, ամբողջ հայ ազգը քո կողքին կանգնած է, պարոն վարչապետ, դու խով եղի հրահանգ տուր այն բոլոր կառույցի ղեկավարներին, ոստիկաններին, ԱԾ-ի ղեկավարներին, քնչականին, դատավորներին, պարոն Ջանգիրյան, քեզ էլ վերաբերվում ես ամեն ինչը, որ սեղմիր այն դատավորների ոտերը, որ այդ ցավը զգան, սեղմիր, իշկան ուժ ունես, գլոխները պատերին տվեք, խելքներդ գլոխները հավաքեք, չմտածեք անտերի դուզ երգիրա ինչ ուզենաք կանեք, պատերազմի մեջով անցել ենք, մտածում եք, որ երգիրը վատ վիճակի մեջ է, մտածում եք ինչ ուզենաք էտի կարա կանեք, չեք կարանալու, այ փալասներ, լսում եք ձեզ ինչ են ասում, խելքներդ գլոխները հավաքեք, այս սրիկա մարդասպաններ, դուք հոստանում եմ բոլորիդ, բոլոր ամբողջ հայ ազգի առաջ, կտենաք դատվելը ո՞ն է, ո՞նց է դատվելու հերթով, ինչքան թալանչի կա, գնացե հավաքվել եք դատարանի դուռը, բողոքի ակցիա եք անում, որ երկու հատ դատավոր, այդ ձեր դատավորն են, այ հիմա երևում է, որ դատավորները ծախված են, հենց այդ դատավորները փողով ծախել են, դրա համար էլ այդ ձև հավաքվել եք ընդեղ, սրտերի դարդ եղածա, սրտերի դարդ լինելու տեղը
գնացեք բողոքի ակցիա արեք է 19 ստոր լրտեսների դեմ բողոքի ակցիա արեք, որ ծմա դատապարտվեն, ոչ թե ծմա գնդակը հարվեն, թե ձեր սրտով աղե, թե ձեր մարդիկ են եղե ծախեցին ամբողջ հայազգի էղացը, բանակը, զինվորների գլուխը կերակ, սաղտել դատվելու եք, չվաղցնեք վարչապետին, պարոն վարչապետ դուխով կոկողը կանգնացենք, վստա եղի, որ ամբողջ հայազգը մի մարդու նման կոկողքին կանգնացենք, ոչ ոք իրավունք չվերապահի, որ կարանալու են վարչապետին վիրավորեն, վարչապետին մեկը քֆուրտա, ակաժները շան թուլի պես քաշելու են, հերիք եղավ, բոլ եղավ, թող իրավապա մարմիները զբաղվեն այդ բոլոր սրիկաներով, այո դատելու ենք, դատվելու եք ու պիտի դատենք, մենք սես ենք ուզում, պարոն վարչապետ, բոլորը ամբողջ հայազգով հենց ես ենք ուզում, այո պիտի դատվեն այն դատավորները, որ անմեղ մարդկանց տարիներ շարունակ դատել են, միջև հիմա իրանց ուզած ձևով ում բաց են թողում, ում ուզում են դատում են, անմեղ մարդկանց դատում են, են թալանչի մեղավոր ազգից գողացած թալանած ծախած մարդկանց բաց են թողում, դե խերտերդ գլուխները հավաքեք, սաղիտ գնդակը հարելու ենք ազգովի, պարոն վարչապետ էլ չի կարանալու կանգնեցնի ժողովրդին, հերիք եղավ, բոլ եղավ, չվաղցնեք հայ ազգին, մի երեկա թափ տպուկ հավաքվել եք ազգային ժողով, մտածում եք դու կտեղ հարց լուծող եք, կապիկություն անելու եք, սաղտել հերթով են թագույը Թոմասյանը, ինչ ավեն դատավոր է, լղլղջի կապիկը, Սև Ագրավը, ինչ ես գնաց էդ է, Շարմազանով, Աշոտյան, ինչ եք հավաքվել է, ազգի, ամբողջ հայ ազգի, շահերի պաշտպանելու համար, մի օր հավաքվել եք, մի հատ զինվորի տուն է թակ, մի հատ զինվորի կողքին կանգնեք, մի հատ ամբողջ հայ ազգը այսօր խառը վիճակի մեջ է, դուք ինչ եք հավաքվել եք, ձեր դատավորներն եք ուզում տանեք, չեք կարանալու, չեք, դուք պրծում ազատում չունեք, լավ իմացեք, շամպես դատվելու եք, իշկան ուզենք կդատվեք, ու պդի դատվեք, ձեր պապաներին էլ ասեք են ուրած գլոխը, են Հիսուս Քրիստոս արձան սարքողը, արա լսի կեզ ինչ եմ ասում, այդ ցինիկ, խելքդ գլոխը հավաքի, այդ քո պապային էլ ենք ճանաչում, արա այն թոշակառու են, են ինչ ասեմ դրան, են մարդասպան, արա այն անատոմիկից դա չուն ասեք, վարչապետը Յանես չի վախենում, 30 տարի կալենդարնի կդատվի կտենանք, սաղը դատվելու եք, իշկան 5 հալանչի, համայկապետ, քաղաքապետ, թեկու զավականի սաղը դատվելու եք, երկրից իշտ տարել եք, իշտ գողացել եք, իշտ ծախել եք, սաղը տել պետքա դատվեք, պատասխանեք տալու այն որդեգորված մայրերին, այն զովաս տղեկի հիշատակին, ծնկի եք գալու չոքելու եք, այդ 19 հոգի լրտեսները, որը տես ծախեցին հայոց բանակը, վառելու ենք սաղիտ, ազգովի վառելու ենք ձեր բոլոր ազգին, որ իմանաք ինչ կա, ինչի համար եք ծախե հայ ազգին, այդ 400 դոլար ես վեկալ է, բոզի տղա 500 ես վեկալ, ինչ ես արել, որ ազգի ամեն մի զինվորի համար պատասխանեք տալու ձեր մերը մանուկները ուրանալու ենք, մերը մանուկով եք պատասխան տալու, սիրելի ընկերներ, դուխով եղեք, միասնական եղեք, ոչ մեկից է թափթփուկներից չվախենակ, մի օր ոտի են կանգնելու, այդ փալասանքների վերջը տալու ենք ազգովի, ինչ եք ուզում, ես անմեղ ազգից ինչ եք ուզում, այդ թուրքական բանակը, որ ստեղծել եք հայ ազգի ներսում, Քոչայան, Սերժե Խաղում, այդ մտածում եք մենք չգիտենք,
վարչապետը չի հասկանում։ Պարոն վարչապետ հրահանգես տալիս, էլ եմ ասում, ցավը տանեմ հրահանգես տալու, բոլոր կառույցի ղեկավարների ոտերը սխմում ես, որ մա ցավը զգան։ Եթե չհասկացան այդ ցավը, չզգացին, չագուճե այդ տալու են բոլորի գլխին։ Սաղել պետք է դատվեն ու լավ իմացենք։ Լավ եղեք, սիրելի Facebook-յան ընկերներ, բոլորի թարգում եմ, բոլորի սիրում եմ, դուխով կանգնելու ենք ամբողջ հայ ազգի կողքին, մեր բոլոր զինվորների, այն որդե կորուստ մայրերին էլ համբերություն, մենք կանգնած ենք ձեր կողքին, սիրելի հայրեր, մայրեր, եղբայրներ։